2024 թվականի սեպտեմբերի 5-ին քնչական կոմիտեն պաշտոնապես հայտնեց, որ բացահայտվել է 19 տարվա վաղեմությամբ կատարված զինծառայողի սպանության դեպքը։ 2005 թվականի ապրիլի 11-ին ժամը 2:40-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Էն Զորամասի պահակակետի տարածքում գտնվող ճաշարանի աստիճաններին հարող տարածքում ճակատի միջհոնքային շրջանում հրազենի երկու վնասվածներով հայտնաբերվել էր ժամկետային զինծառայող Նայիրի Սախանյանը, ով Զորամասի հրամանատարության կողմից անմիջապես փոխվել էր Գորիսի քաղաքային հիվանդանոց, որտեղ պարզվել էր, որ վերջինս մահացել է։ Ըստ նախաքննական մարմնի 2005 թվականի մայիսին քրեական հետապնդում էր հարուցվել դուժողի համաճարայակից նույն Զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Վաղինակ Ամիրյանի նկատմամբ, սակայն նույն թվականի 2005 թվականի սեպտեմբերի 5-ին մեղքը հիմնավորող բավարար փաստեր ձեռք չբերելու հիմքով վերջինիս նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել էր եւ վարույթը կասեցվել։ Եվ ահա 2023 թվականի մայիսի 29-ին որոշվում է նախաքնությունը վերսկսել։ Իսկ ինչն էր եղել սպանության պատճառը։ Ըստ նախաքննական մարմնի, զինծառայող Վաղինակ Ամիրյանը, տեղեկացված լինելով Նայիրի Սախանյանի եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Գորիսի բաժանմունքի աշխատակցի ազգակցական կապի մասին անիմը ենթադրել է, որ Սախանյանը իր ազգակցականի միջոցով տվյալներ է տրամադրում իրավապահ մարմիններին։ Եվ ահա այս պատճառն էլ ներքին խմորումների պատճառ է դարձել, հետագայում ժամկետային զինծառայող Սախանյանին կրակում են ու սպանում։ 19 տարի առաջ սպանված զինվորի մայրը օրերս լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում հայտնել էր. Խնիչը նորից ամս 24-ին կանչեց, գնացինք, թե սայա, մենակ կրակող, ուզում եք, ուզեք, չեք ուզում, գնացեք, որտեղ ուզում եք, բողոքեք։ Այն մարդ, ամուսին սաղզի, բավարի այդքան բաներ պատմեցի, բերիր, ցույց տվիր, բան, ասաց, ես ձեզ ոչինչ չեմ ասել, այդ Գորիսից կլավուզնիկն էր, էսա, չեք ուզում, գործը կփակեք, ցմեն դարակը։ Իսկ ինչ է հայտնում 19 տարի առաջ սպանության համար մեղադրվող Վաղինակ Ամիրյանի փաստաբան Հովիկ Արսենյանը, ինչ են փորձում այս դեպքով իրավապահ մարմինները հասկացնել հասարակությանը։ Ցանկանում եմ ի սկզբանե հայտնել, որ այս քրեական գործով, երբ 2024 թվականին նոր մեղադրանք ներկայացվեց իմ պաշտպանյալ Վաղինակ Ամիրյանին, ինձ համար շատ հասկանալի էր հետևյալը, որ զինվորական դատախազությունը կամ ընդհանրապես դատախազությունը մեր օրյա նպատակ է հետապնդում ոչ թե արդարադատություն իրականացնելուն, մարդու իրավունքների, ազատությունների, ոտնձգությունների դեմ պայքարելուն, այլ համար մեկ խնդիր է դրված է եղել, որ ցույց դնի հնարավոր է իշխանական մարմիններին, հասարակությանը, որ ահա այնքան պրոֆեսիոնալ են, արդար, օբյեկտիվ, որ 19 տարի առաջ տեղի ունեցած այս ողբերգության կամ անցագործության բացահայտում է տեղի ունեցել և հրապարակել են, թե իբր նոր Երևան եկած հանգամանքներ։ Ցանկանում եմ նշել, որ այստեղ որևէ նախաքննական մարմնի կողմից նոր Երևան եկած հանգամանք չի պարզված, չէլ կարող պարզել, որովհետև ցանկություն էլ չի եղել։ Մեծ դժբախտություն է մեր օրերում, երբ որ նաև դատարաններում այսպիսի քրեական գործերը երևի ոչ քննիչը, ոչ էլ հսկող դատախազը չեն կարդում։ Եթե ընթերցած լինեին առաջի հատորից սկսած, ապա նման եզրահանգումներ չէին կարող անել, իրենց թույլ չէին տա։ Մենք 2005 թվական մինչև 18 թվական այն գարչ ժամանակաշրջանը, այսպես ասած, վերջացրել էինք, մտածելով և մեծ հավատ ունենալով մեր օրերի իրավապահ մարմինների գործունեությանը, դժբախտաբար այսօր ես նկատում եմ, որ հետընթաց է կատարվել 2005 թվականից էլ են կողմ։ Խնդիրն ինչու՞մն է։ Որդեգորյուս զինվորի մայրը անընդհատ դիմումներ է հղել տարբեր ացիաններ, հատկապես դատախազություն, և յուրաքանչյուր անգամ այդ դիմումների ընթացքում չի տրվել, մերժվել են։ Ի վերջո այդ մայրը դիմել է առաջին ացիանի դատարան, որպեսի կասեցումից անենք, քրեական գործը քննեն, օբյեկտիվորեն,
դարձյալ մերժվել է վերաքնիշ քրեական դատարանը դիմել։ Այդ վերաքնիշ քրեական դատարանը իրադրության փոփոխության պատճառաբանությամբ ինչ իրադրության փոփոխություն բանաց։ Հիմա կասեմ ինչը տեղի ունեցել։ Վերացրել է կասեցումը եւ ուզեն թե չուզեն, այնուամենայնիվ պետք է վերսկսվեր նախաքննություն։ Ըստ էության գլխավոր դատախազի կողմից կարծես թե այսպես էր. նոր քրեական գործ հարուցելու եւ այլն այսպիսի մի հատ որոշում է կայացրել ուղարկել եւ այսպես կոչված նախաքննություն է սկսել։ Իրադրության փոփոխությունը հետեւյալն է կայանում։ Մայրը միշտ բողոքել է այն ժամանակվա զինդատախազության ՀԿԳ քնիշ Սամվել Հովանեսյանի գործողություններից։ Եվ կարծում եմ հիմա չկա Սամվել Հովանեսյանը պանասի։ Ոչ։ Եվ կարծում եմ, որ մոր հարցազրույցն էլ արդեն հրապարակվել է, անմիջապես այնտեղ մայրը դժգոհում է քննիչի գործողություններից, որ հրավիրել է այ 7 հոգի, ես էլ ցուցակը արդեն բացահայտված է, կրակողը բաղինակն է, այդպիսի երևույթներ ի ցույց է դրել։ Եվ այս հիմքով է, որ նոր իրադրություն քննչի գործողությունների դեմ է բողոքարկել եւ իր կասեցումից ցանվել է այս մեր օրյա քննիչը, որը ես դժբախտաբար շատ լավ եմ ընդհանգում քննիչին, այս ավարտողին դժբախտաբար սրա գործողությունները եւ Սամվել Հովանեսյանի գործողությունը 2005 թվականի ոչինչով չի տարբերվում։ Ես միջնորդություն եմ ներկայացրել քննիչին նաեւ իմ անունից դիմում այն ժամանակվա պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանին, իմ եզրահանգումները կամ վերսիա առաջ քաշելով, որպեսի հազարարի խորասված քննություն կատարել։ Դուք ինչ վարկածուն եք դերևս այն ժամանակ եւ հիմա, պարոն Արսենյան, եթե Վաղինակը չէ Ամիրյան, զինվոր է երկու կրակոցի արդյունքում կյանքի ձգվել։ Դժբախտությունը նրանում է, որ ես բազմաթիվ գործերի եմ մասնակցել, նաև Սամվել Հովանեսյանի կողմից քննված։ Ցանկացած դեպքում, երբ որ զինվոր է սպանված եղել, խոշտանգվել եւ այլն, որևէ զորամասում, առաջ հերթին գնացել ու փնտրել, այսպես ասած, գտել է զորամասի նայողին եւ նրան էլ քրեական պատասխանատվության ենթարկել։ Հերթական մի հատ այս բասարկու գործն է դարել։ Իմ համոզմունքը եղել է այն, որ Իսախանյանի սպանությունը որևէ կապ չունի զորամասի զինվորների կամ այնտեղի իրավիճակի հետ։ Ինչի հետ կապ ունի։ Գիտեք, մայրը պնդում էր, որ միայն Վաղինակը չէ, կա Գևորգ, անուն է տալիս 7-6-7 մեղադրյալների մասին է խոսում, որ կարծես թե խմբակային են իր որդուն կյանքի ձրկել։ Դուք ինչ վարկած եք առաջ քաշում։ Այդ մայրը իրավացի է, իրավացի այնքանով, որ իսկապես իսկապես իր որդուն, զինվոր որդուն խոշտանգել են, մարմնական վնասվածքներ հասել, նոր միայն հրազենային վնասվածք։ Զորամասի ներսում, պարոն Արսենյան, իր հերթապահ մասում, որտեղ որ ինքը ժամապահ է եղել, ընդվորում նա կանգնած է եղել այն պոստում, որտեղ բաց տարածք է եղել դեպի քաղաք, այսինքն անցուդարձ է եղել, դրա համար էլ այնտեղ դրել են այդ դիրքը եւ նա է հերթապահը եղել։ Դուք կարծում եք, որ զորամասի ներսի մարդիկ չեն տղային խոշտանգել, այլ դրսի անձիկ են խոշտանգման ելել։ Գիտեք, համոզմունքը ուրիշ բան է, բայց վարկած պարտավոր էին, չէ՞, առաջ քաշել։ Որպեսզի իմ ասած վարկածը իսկապես առաջնահերթություն կամ ի սկզբանե դրա մասին էլ մտածեին, խնդիրը նրանում է, մեղադրական եզրակացությունը դեռ չենք ստացել, ամսի 19-ին էլ, այս ամսի 19-ին էլ Գորիս քաղաքում արդեն դատականությունը նշանակված է։ Բոլոր դեպքերում այնտեղ գրված է, որ անհայտ անձանց խմբի կողմից եւ այլ եւ այլն, այդ անհայտ անձի ովքեր են, ոչ թե զորամասի ներսում եղել, այդ ի՞նչ քննություն կատարեցիք, որ այն քննիչ Հովանեսյանը, որ Զիվորի մորը ցույց է տալիս 6-7 ազգանուն, անուն ազգանուն, հա, հիմա դրանք չկան։ Էդ ի՞նչ նոր հանգամանքներ են, այդ հանգամանքները որոնք են, որ իջիկ դարձան, եւ նաեւ Վաղինակ Ամիրյան
Փաստ է մեկ բան, եթե դատարանը Վաղինակ Ամիրյանի մեղքն ապացուցի, ապա զինծառայողի սպանության համար Վաղինակ Ամիրյանը ցմա ազատազրկման կդատապարտվի։ Ինչ կլինի դատարանում, հետևենք զարգացումներին։